Բարի օր, սիրելի ժողովուրդ ջան, ողջույն բոլորին։ Ոնց եք ժողովուրդ ջան, հուսով եմ, որ լավ եք։ Այսօր պատրաստելու ենք մակարոններ աղացած մսով։ Շատ հետաքրքիր բաղադրատոմս, որը պատկանում է զինվորական խոհանոցին, ռուսական խոհանոցում այն անվանում են մակարոնի պատլոցկի։ Իսկ մենք պարզապես կպատրաստենք մակարոններ աղացած մսով։ Ինչ է մեզ հարկավոր դրա համար։ Հարկավոր է մակարոն, 4 մակարոն, ես վերցրել եմ, կիլոգրամով եմ գնել, ոչ թե տուփով, շատ լավն է, որակով, 5 կիլոգրամ, 4 մակարոն, 700 գրամ աղացած յուղոտ միս, վերցրեք այնպիսի միս, ինչ որ դուք սիրում եք կամ հնարավորություն եք գնելու, 2-3 պճեղ սխտոր, քանի որ սխտորները մանր են, 1-2-ն էլ ավել եմ դրել, 3 միջին չափի սող, քանի որ սողն էլ շատ մեծ չէր, 3 հատ եմ վերցրել, մեզ հարկավոր է արևածաղկի ձետ, 100 գրամ, 100-ից 150 գրամ կարակ, աղացած կարմիր պղպեղի մածուկ, կարմիր աղացած պղպեղ, բահար, աղացած սև պղպեղ և աղ։ Առաջին գործողությունը, որ պետք է կատարենք, հարկավոր է կացան դնել գազօջախի և ջուրը հասցնել եռման աստիճանի, որպեսզի խաշենք մակարոնները։ Իսկ մինչև ջուրը կերա, մենք կտրատենք սոխը։ Դրա համար ես կվերցնեմ թավան և անմիջապես սոխը կտրատեմ թավայի մեջ։ Սոխը պետք է մանր կտրատել։ Հարկավոր է խաշել մակարոնները։ Ջուրն արդեն եռում է, ավելացնում ենք 1 ճաշի գդալ աղ։ Ջրին կավելացնենք 1 ճաշի գդալի չափ արևածաղկի ձետ, որպեսզի մեր մակարոնները չկպնեն իրար, և կավելացնենք մակարոնները, հասցնենք մինչև այն աստիճան, որ մակարոնները լավ խաշվեն։ Թավան դնում ենք գազօջախի սոխով, ավելացնում ենք 100 գրամ արևածաղկի ձետ, որպեսզի ամբողջ գործողությունը մի անգամից կատարենք, մենք սոխի վրա մի անգամից կավելացնենք նաև աղացած միսը։ Միսը տապակվում է սոխի հետ միասին, մենք 2 գործողությունը մի անգամից կատարեցինք, սոխը և միսը միասին տապակեցինք։ Կթողնենք, որ լավ տապակվի, հետո նոր համեմենք։ Մակարոնն էլ է արդեն խաշվում, եվս 5 րոպե և պատրաստ է արդեն։ Մեր միսը արդեն տապակվում է, ամբողջովին շոգ է խաշվեց և տապակվում է հիմա էլ, արդեն պատրաստ է։ Կավելացնենք պղպեղի մածուկը, կավելացնենք 2 թեյի գդալ կարմիր պղպեղ, կավելացնենք համարյա 1 թեյի գդալ սև պղպեղ, 1 թեյի գդալ բահարը և 1 թեյի գդալ աղ, կնայենք աղի համը, ըստ ճաշակի, եթե հարկ լինի, նորից կավելացնենք և այսպես նորից կտապակենք։ Դասական տարբերակում մածուկ, տոմատի կամ պղպեղի չի լինում, ես սա ինքս եմ ավելացրել, շատ համեղ է ստացվում, մեր տանեցիները սիրում են, այդիսկ պատճառով ես ավելացրեցի, եթե չեք ցանկանում, կարող եք առանց մածուկի պատրաստել, բայց բահարը և սև պղպեղը դա պարտադիր է։ Թողնենք եւս 2-3 րոպե այս ձևով կտապակվի, մինչև մի քանի րոպե տապակվի, մենք ընթացքում նաև կավելացնենք սխտորը,
Իսկ նրանք ովքեր տանը աջիկա ունեն, կարող են աջիկա ավելացնել։ Աջիկայով նույնպես շատ համեղ է ստացվում։ Խնդրեմ, ժողովուրդ ջան, միսը պատրաստեք, կանջատենք գազօջախը և կքամենք մակարոնները։ Հիմա կջրքամենք և կխառնենք մսի։ Արդեն քամված մակարոնները ավելացնում ենք անմիջապես մսի վրա։ Եվ անմիջապես մեր մակարոններին ավելացնում ենք մոտ 100 գրամ կարակ։ Խնդրեմ, կթողնենք 5-ից 10 րոպե և կմատուցենք։ Խնդրեմ, ժողովուրդ ջան, շատ համեղ, հեշտ, հանգիստ և սննդարար։ Բարի ախորժակ թանկագիններս, այսօր էլ այսքանը, ստեսություն, միջնոր հանդիպում։